Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդարանը կներկայացնի ձեզ Ռուսաստանի դեկրետի հետ կապված այսօրվա որոշումը։ Որոշում 2017 թվականի դեկտեմբերի 17-ից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 16-ը հայտարարում է ռուսական հրամանագրի 100-ամյակ Թուրքա-Հայաստանում, Արևմտյան Հայաստանում։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը, խորհրդարանը ճանաչում են ռուսական հրամանագիրը, հրապարակված 1917 թվականի դեկտեմբերի 29-ին։ Որպես առաջին պետական իրավաբանական գործիք, որն ընդունված է ինքնիշխան Ռուսաստանի կողմից, որը հանդիսանում է Անտանտի անդամ Ռուսաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, որոնք ընդունում են հայերի ինքնորոշման իրավունքը մինչև նրանց անկախությունը։ Հաշվի առնելով 1914 թվականի սեպտեմբերի 4-ին ստորագրված Անտանտի անդամ երկրների պայմանագիրները Լոնդոնում, որտեղ առանձնապես նշվում է խաղաղության մասին, հաշվի առնելով 1914 թվականի հոկտեմբերի 30-ի Ռուսաստանի վերջնագիրը ուլտիմատում Թուրքիայի հանդեպ, հաշվի առնելով 1914 թվականի նոյեմբերի 5-ի ֆրանսիական կառավարության հռչակագիրը, որը պատերազմական դրություն է համարում Թուրքիայի և Ֆրանսիայի միջև, հաշվի առնելով երզնկայի զինադադարը ստորագրված 1917 թվականի դեկտեմբերի 18-ին, որը վերջ է դնում բոլշևիկյան Ռուսաստանի և Օսմանյան կայսրության միջև մերձավոր արևելքում Կովկասյան և պարսկական ճակատում, հաշվի առնելով, որ ԽՍՀՄ-ը ստեղծվել է 1922 թվականի դեկտեմբերի 30-ի պայմանագրով 4 հիմնադիր հանրապետությունների կողմից՝ Բելարուսիա, Ռուսաստան, Ուկրաինա և Անդրկովկաս։ Այսինքն, այս պայմանագրի վերականգնում է ռուսական կայսրությունը, որը լուծարվել է հեղափոխության ժամանակաշրջանում, որը սկսվել է 1917 թվականի փետրվարին։ Պետրոգրադում բոլշևիկները վերցրեցին իշխանությունը 1917 թվականի հոկտեմբերի 25-ից մինչև նոյեմբերի 7-ը, կարմիր բանակը վերագրվել է կորցրած տարածքները, լուծարեց անկախ քաղաքականության ուժերը, որոնք գտնվում էին կայսրության տարբեր տարածքներում, ստեղծեց խորհրդային սոցիալիստական հանրապետությունները և Ռուսաստանի ֆեդերատիվ սովետական Ռուսաստանի հանրապետություն, որը կազմում է նոր ԽՍՀՄ-ը, որը կազմված էր 16 հանրապետություններից։ Լուծարման ժամանակ կար միայն 15 հանրապետություն։ Ավելի քան 22 միլիոն քառակուսի կիլոմետր և ուներ շուրջ 300 միլիարդ բնակչություն։ 1989 թվականից մինչև 1990 թվականը Միության հանրապետությունները հռչակել են իրենց ինքնիշխանությունը և պահանջել Միության նոր ձև։ 1991 թվականի օգոստոսի 20-ին խորհրդային հանրապետությունները ստորագրել են նոր պայմանագիր, սակայն այդ օրը հեղաշրջման փորձ տեղի ունեցավ, որի պատճառով ստորագրվել է մեկ այլ պայմանագիր, որը յուրաքանչյուր հանրապետությանը հռչակում է անկախ։ Գորբաչովը պետք է ընդունի կոմունիստական կուսակցության լուծարումը և չի կարողանում վերականգնել կենտրոնական իշխանությունը։ Դեկտեմբերի 8-ին Ռուսաստանը, Ուկրաինան և Բելարուսիան լուծարում են 1922 թվականի պայմանագիրը, փոխարինելով այն Մինսկի պայմանագրով, ստեղծվելով անկախ պետությունների համագործակցությամբ։ 1991 թվականի դեկտեմբերի 25-ին ԽՍՀՄ-ը դադարեց իր գոյությունը, 15 ֆեդերատիվ պետությունները անկախացան
իսկ Ռուսաստանը համարվում է շարունակող պետություն, մասնավորապես ՄԱԿ-ի շրջանակներում։ Որոշումը 2017 թվականի դեկտեմբերի 17-ից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 16-ը ժամանակահատվածը նվիրել ռուսական պայմանագրի 100 ամյակին, որը վերաբերվում է Թուրքիա-Հայաստանին և կոչ է անում համայն հայությանը բոլոր երկրներում կազմակերպել միջոցառումներ, նվիրված ռուս-հայկական բարեկամությանը, և դրա հովանու ներքո համախմբել հայ ժողովրդի ուժերը հայկական հարցի լուծման շուրջ։ Ստորագրեցին Աղվան Տոնականյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի նախագահ Գառնիկ Սարգսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության վարչապետ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, Երևան, 09/08/2017.